Պարոն Փաշինյան, ինձ են դիմել մի խումբ մեր հայրենակիցներից, ուզում են իմանալ համաներում լինելու է թե չէ, եթե լինելու է մոտավորապես երբ, իսկ մյուս հարցս վերաբերում է մեր երկրում շուրջ 570,000 թոշակառուների, որոնք մեր երկրում նվազագույն սպառողական զամբյուղը 42,000 դրամ է, նվազագույն կենսաթոշակը 16,000. Ինչ է ստացվում, որ թոշակառուն իստացած թոշակով կարող է ընդամենը 10-12 օր գոյությունը քարշ տալ, մնացած բոլոր օրերին դատապարտված է սովամահության։ Կարող եք ասել մոտավորապես երբ կլինի այնպիսի հարաբերակցություն նվազագույն սպառողական զամբյուղի և նվազագույն կենսաթոշակի միջև, որպեսզի մարդիկ գոնե սոված չքնեն։ Շնորհակալ եմ շատ հարցի համար։ Ես կարող եմ ասել, որ մենք ամեն օր աշխատում ենք դրա վրա և աշխատելու ենք օր առաջ այդ խնդիրները լուծել և շոշափելի փոփոխությունների հասնել։ Բայց ես ուզում եմ այս համատեքստում անել մի դիտարկում։ Իմ կարծիքով դրա կարևորագույն լուծումը պետական եկամուտների ավելացումն է, ստվերի կրճատումը և կոռուպցիայի դեմ պայքարը։ Բայց ես ուզում եմ ընդգծել մի բան, որ կոռուպցիայի և ստվերի դեմ պայքարում կարող են լինել դրսևորումներ, որ մարդիկ, որոշակի շրջանակներ, նույնիսկ հրապարակայնորեն սկսեն հիմնավորել, որ կոռուպցիան ավելի լավ է, քան կոռուպցիայի բացակայությունը։ Ստվերը ավելի լավ է, քան օրինականությունը, որովհետև այդ ստվերի դեմ պայքարի արդյունքում կարող են ինչ-որ ապրանքներ, ինչ-որ ժամանակահատվածում թանգանալ, կամ փորձ արվի նման հետևանքների բերել, և մարդկանց եզրակայությունը լինի ան, որ փաստորեն ստվերը ավելի լավ է, քան ստվերի դեմ պայքարը, կոռուպցիան ավելի լավ է, քան կոռուպցիայի դեմ պայքարը։ Այսինքն նկատի ունեմ, մենք պետք է շատ հստակ հասկանանք, որ այս ճանապարհին մենք հետևականորեն գնալու ենք, և մեր խնդիրը պետական եկամուտները ավելացնելն է, և այդ պրոցեսը պետք է տեղի ունենա հրապարակային, և մենք պետք է ապահովենք, այո, որպեսզի պետական եկամուտները ավելանան, և այն պահին, երբ որ մենք տեսնենք, որ պետական եկամուտները ավելացել են այնքան, որ մենք կարող ենք նման լուծումներ մեզ թույլ տալ, մենք այդ լուծումները մեզ անպայման թույլ կտան։ Այսինքն դա մեր ամենօրյա խնդիրն է։ Հիմա ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ասում եմ, որ ասեցի, ստանձնեցի, որ որպես վարչապետ պաշտոնավարելով ոչ մի կողմնակի եկամուտ չեմ ունենալու, ոչ մի գույք ձեռք չեմ բերելու, ոչ մի բաժնետոմս, այսինքն սա նաև այդ ուղերձն է հանրությանը, որ մենք ոչ թե մեր սեփական եկամուտների համար ենք աշխատելու, այլ հանրության։ Սա շատ կարևոր սկզբունք, նրբություն և առանձնահատկություն է։ Մենք ասում ենք, որ գործարարներին ազատում ենք բոլոր կոռուպցիոն պարտավորություններից։ Այս ամեն ինչը ինչի համար ենք անում, որպեսզի պետական եկամուտները ավելանան, դրա արդյունքում ավելանան թոշակները, աշխատավարձերը, հնարավոր լինի առողջապահության ոլորտում, մյուս ոլորտներում, ռազմավարական զարգացման ոլորտում մեծացնել պետական ծախսերը։ Ինչ վերաբերվում է համաներմանը, համաներման պրոցեսները, եթե նույնիսկ դրանք լինում են, սովորաբար ընդունված է իրականացնել գաղտնիության պայմաններում, որտեւ հակառակ դեպքում մարդը կասի, նա մեկա սեպտեմբերին համաներում առնելու, գնա մի 10 տուն թալանեմ համաներումով դուրս կգամ։ Դրա համար ես այդ հարցին չեմ պատասխանի, իսկ քաղաքական համաներումը լինել թե չլինելը, կարծում եմ ինչ-որ առումով նաև քաղաքական նպատակահարմարության հարց է։ Պարոն Ազիզյան, ցանկանում եք արձագանքել, միացրեք խոսափողը։ Պարոն Փաշինյան, ես հասկանում եմ, որ կախարդական փայտիկ չկա, ուղղակի ուզում եմ ասել, որ թոշակառուների վիճակը իրոք շատ վատ է, և իրանք ձեզանից ակնկալում են կտրուկ միջոցառումներ, եթե հնարավոր է քիչ արագ թոշակառուների հարցը լուծելու։ Պարոն Ազիզյան, ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ կախարդական փայտիկ կա, և այդ կախարդական փայտիկը արդեն իսկ իր գործը սկսել է, և այդ կախարդական փայտիկը արդեն իսկ կոնկրետ արդյունքներ է արձանագրել, որովհետև այն ինչ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության քաղաքական գործիչների վերլուծաբանների 97.7% համարում են, որ այդպիսի բան լինել չի կարող։